Բարև ձեզ հայր ջան։ Ուզում եմ ձեզ մի քանի դրվագներ հիշեցնեմ եւ ասեմ երեք ինչա տեղի ունեցել։ Ուրեմն 2018 թվին, երբ որ Սերժիկը հրաժարական տվեց, ամբողջ սենց հայախոս թուրքերով սենց ցնցվեցին ուրայով պայմանավորված հրաժարականը։ Այդ օրը ասեցին Նիկոլը եկավ անարյուն։ Նիկոլ արյունով եկավ ժողովուրդ ջան։ Այդ օրը Զեյտունում Ալմաստ գործարանի կամուրջի տակ ավտոճանապարհով տաքսիով գնում էին երիտասարդ ընտանիք ամուսինները, որոնք 8 տարի երեխա չեն ունեցել ու մի քանի ամսական երեխան եղել է գիրկը։ Այո, իրանց բոլորին հրահանգ է տրվել, ավտոների համարների վրա թուղթ կպցրած, գժված կայֆեր են արել ու գնացել են լկտիության պատճառով, խփել են այդ տաքսին ու 8 տարի սպասվող երեխեն երիտասարդ ընտանիքի զոհվեց։ Միջև Արցախը հանձնելը ժողովուրդ ջան։ Բանագում ուղիղ 40 օրվա ընթացքում 13 երիտասարդ տղու զոհաբերեցին, հայտարարելով, որ ինքնասպան են եղել։ Չէր կարա մի ամսվա մեջ, 40 օրվա մեջ այդքան դեպքեր լինեին։ 40 հայ տղու զոհաբերեցին Արցախը հանձնելուց առաջ, ռիտուալ արեցին, 13 հենց տղու, իրան սատանայական թիվը եւ 13 հոգի էրատոն կին վերցրեց գնանց իբր թե Արցախ պաշտպանելու։ Գոռումա թե Արցախը երբ է մերը եղել, բայց ես իբր թե կնգատ ուղարկել էր Արցախի համար կռվելու բոզերովից։ Ուրեմն բոլորս հիշում եք 2 տարի ու կես համարյա 3 տարին է լռանում Պրոշյան փողոցի վրա զոհվեց հղի մայր, երիտասարդ աղջիկ, երիտասարդ կին, որը զբաղվում էր Արցախի փախստականների այդ բարեգործական գործերով։ Ինչքան գիտեմ, հիմնադրամի անունն էլ դրած էր կարծեմ Արցախ։ Այդ երեխուն զոհաբերելով հայերի աբական էին։ Պատահականություն չի ժողովուրդ, շատ հնարավոր է կազմակերպվածը սաղ հայերի երիտասարդների կյանքը զոհաբերեցին աբականներ։ Հետո զոհաբերեցին, շատ հնարավոր է այդ աղջիկան գործով զանգել են, ասել են արի այստեղ հանդիպում ինչ-որ միտեղ պիտի գնա, տվեցին, սպանեցին ավտոյով, ոչ մեկը ոչ դատվեց, ոչ բան։ Իմիջայլոց են ավարիայի համարել, ոչ մեկը չդատվեց, ասեցին ավտոյի համարը չէր երևում, թուղթ էր դրած։ Ուրեմն այդ աղջիկան հղի մորը էլի հայերին զոհաբերեցին, դրանից հետո, եթե չեմ սխալվում, Արցախը անցնեցին։ Զորով հայաթափ արեցին, խաղերը տալով։ Երեք գիտեք, ոնց որ սուտ հեղափոխություն էր, սուտ,
ընտրություններ էր։ Ուրեմն ես ձեզ հիմա Շամշյանի ալիքից ցույց կտամ վիդեո, ժողովուրդ ջան։ Շատ ուշադիր լսեք։ Էսա երախպած Մի րոպե հարցն։ Էսի մեջտեղից եմ միացնում, որ ամբողջությամբ բան չանեք։ Սարի Էսա երախպած Էսա իրա փախում է տեղերն գլորվելով եկել է 4 դասում հայտնաբերել մարմինները Սաղ իրա Փախում է տեղերն Այդ կողմից կարամ միշնում նարեք Քշեր է սաղ Ետասարդներ են, չէ սաղ Չնայած ինչ տարբերություն ետասարդ թե տարիքով Այս ծառնելա չեն կարմատից բոքի Ես հատ ես սաղ այրան հետքերա Ես հատ դերևների վրա այրան հետքերա
Առաջել էր вообще գլորվեն, արի։ Չէ, բայց այս ծառն է պայել, էլի։ Հո։ Հունիսի 7-ն է, Սյունիքի մարզ։ Գորիս Կապան ավտոճանապարհի 22-րդ կմ հատվածում դեռևս անհայտ հանգամանքներում կոմպաս, չէ՞։ Ջիպ կոմպաս մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց մոտ 250-ից 300 մետր ծառերի մեջ, անտառի մեջ գլորվելով գլխի վայր հայտնվել է ահա այս վիճակում։ Վթարի հետևանքով 4 հոգի տեղում մահացել են, մահացածների մարմինները օպերատիվորեն ժամանած ներքին գործերի նախարարության, ոստիկանության, բարեկային ծառայության Սյունիքի մարզի գումարտակի երկրորդ վարչի բարեկները, գումարտակի հրամանատար Արսեն Սևոյանի, գումարտակի ծառայության ավագ տեսուչ օրվա պատասխանատու Նարեկ Մանուչարյանի և վարչի հրամանատար Նարեկ Խաչատրյանի գլխավորությամբ, ինչպես նաև փրկարար ծառայության Գորիսի Հրշեջ փրկարարները, փրկարարական ջոկատի հրամանատարի գլխավորությամբ, թեպետ ինձ ասին դեպքի վայրում փրկարարների աշխատանքները ղեկավարել է Սյունիքի մարզային փրկարարական վարչության պետ Դավիթ Հովհաննիսյանը և քաղաքացիները բավականին մեծ դժվարությամբ կարողացել են մահացածների մարմինները մոտեցնել փրկարար ծառայության ՈՒԱԶԻԿ-ին, քանի որ դիակարները չեն կարող մոտենային այստեղ, ճանապարհն ամբողջությամբ անանցանելի էր և մահացածների մարմինները տեղափոխել են Գորիսի դիահերձարան։ Վթարի հետևանքով մեկ հոգի, ում նույնպես փրկարարները, պարեկներն ու քաղաքացիներն են ձորից դուրս բերել, այդպես էին նշում քաղաքացիները, տեղում Գորիսի շտապ օգնության բժիշկների կողմից անհրաժեշտ բուժօգնություն է ստացել և տեղափոխվել Գորիս բժշկական կենտրոն։ Նրա վիճակը բժիշկները գնահատում են ծայրահեղ ծանր, դեպքի փաստով արդեն Հայաստանի քննչական կոմիտեի Սյունիքի մարզային քննչական վարչության Գորիսի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, քննիչի որոշմամբ ավտոմեքենան թե ոնց են դուրս բերել դեռ հայտնի չէ, բավականին դժվար ու անցանելի է, պետք է դուրս բերվի և տեղափոխվի ոստիկանության Գորիսի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Քննիչների աշխատանքը տեղում ղեկավարել է մարզային քննչական վարչության պետն ու Գորիսի քննչական բաժնի պետը և օրվա հերթապահ քննիչը, հատկապես կարևոր գործերով ավագ քննիչը։ Այս պահին քննչական բաժինը Գորիսի բարձում տեսեք, սա ծառերն են, որոնք որ արմատից պոկվել ու շպրտվել են։ Քննչական բաժնում բարձում են ավտոմեքենայի սեփականատիրոջ, վարորդի, մահացածների և վիրավորի ինքնությունը։ Ավտոմեքենան տեսնում եք 04 ԵՀ 011։ Ստեղ ուշադիր եղեք, ժողովուրդ ջան։ Խոսած, որ վարույթ է արդեն վարույթ է գործը մտել, ուշադիր լսեք նորից տեղ ինչ է խոսում Շամշյանը։ Շտապ օգնության բժիշկների կողմից անհրաժեշտ բուժօգնություն է ստացել և տեղափոխվել Գորիս բժշկական կենտրոն։ Նրա վիճակը բժիշկները գնահատում են ծայրահեղ ծանր, դեպքի փաստով արդեն Հայաստանի քննչական կոմիտեի Սյունիքի մարզային քննչական վարչության Գորիսի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, քննիչի որոշմամբ
ավտոմեքենան թե ոնց են դուրս բերել դեռ հայտնի չէ, բավականին դժվար ու անցանելի է, պետք է դուրս բերվի եւ տեղափոխվի ոստիկանության Գորիսի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Քննիչների աշխատանքը տեղում ղեկավարել է մարզային քննչական վարչության պետն ու Գորիսի քննչական բաժնի պետը եւ օրվա հերթապահ քննիչը, հատկապես կարևոր գործերով ավագ քննիչը։ Այս պահին քննչական բաժինը Գորիսի բազում տեսեք, սա ծառերն են, որոնք որ արմատից պոկվել ու շպրտվել են։ Քննչական բաժնում բարձում են ավտոմեքենայի սեփականատիրոջ, վարորդի, մահացածների եւ վիրավորի ինքնությունը։ Ավտոմեքենան տեսնում եք 04 YH 011 է, մեծ դժվարությամբ են փրկարարներ ու բարեկները աշխատել, ավելի մոտիկից կտեսնեք։ Խոսած, որ պարզվում է իգնությունը, ժողովուրդ ջան, շարունակենք։ Իմ տեղեկություններով նաև Վթարի մասին օպերատիվ տեղեկություններ են ստացել Սյունիքի բարեկները, Սյունիքի մարզի գումարտակի բարեկներ, դրանով են չէ գթե և դրոնի միջոցով կարողացել են հայտնաբերել ավտոմեքենան և վիրավորներին։ 11.6-inch portable monitor comes with a built-in horizontal and vertical stand, making it Իմ տեղեկություններով նաև ավտոմեքենան հաշվառված է Սյունիքի մարզի բնակչի անունով, բոլորը Սյունիքի մարզի բնակիչներ են, տեսեք, նշված ծառն է եղել։ Լսեցիք ինչ ասեց։ Սկզբից ասեց պարզվում է իգնությունը, հետո ասեց, որ ավտոն գրանցված է Սյունիքի վարչությունում, ոբշեմ իրանց տարածքում, բոլորը Սյունիքի բնակիչ են։ Այսինքն պարզ է, ովքեր են, ժողովուրդ ջան։ Եթե պարզ չլիներ ով էին, չէին ասի բոլորը Սյունիքի բնակիչ են։ Դրանից առաջ խոսում է, որ պարզվում է իգնությունը։ Տեսանորից ես ես կանտեղ ձեզի կրկնեմ։ Դեպքի փաստով արդեն Հայաստանի քննչական կոմիտեի Սյունիքի մարզային քննչական վարչության Գորիսի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ քննիչի որոշմամբ ավտոմեքենան թե ոնց են դուրս բերել դեռ հայտնի չէ, բավականին դժվար ու անցանելի է, պետք է դուրս բերվի եւ տեղափոխվի ոստիկանության Գորիսի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Քննիչների աշխատանքը տեղում ղեկավարել է մարզային քննչական վարչության պետն ու Գորիսի քննչական բաժնի պետը եւ օրվա հերթապահ քննիչը, հատկապես կարևոր գործերով ավագ քննիչը։ Այս պահին քննչական բաժինը Գորիսի բազում տեսեք, սա ծառերն են, որոնք որ արմատից պոկվել ու շպրտվել են։ Քննչական բաժնում բարձում են ավտոմեքենայի սեփականատիրոջ, վարորդի, մահացածների եւ վիրավորի ինքնությունը։ Ավտոմեքենան տեսնում եք 04 YH 011 է, մեծ դժվարությամբ են փրկարարներ ու բարեկներ աշխատել, ավելի մոտիկից կտեսնեք։
տեղեկություններով նաև վթարի մասին օպերատիվ տեղեկություններ են ստացել Սյունիքի բարեկները, Սյունիքի մարզի գումարտակի բարեկներ, դրանով են չէ գթե և դրոնի միջոցով կարողացել են հայտնաբերել ավտոմեքենան և վիրավորներին։ Իմ տեղեկություններով նաև ավտոմեքենան հաշվառված է Սյունիքի մարզի բնակչի անունով, բոլորը Սյունիքի մարզի բնակիչները, տեսեք, նշված ծառն է եղել, որ պահել է մեքենան շատ չի։ Այսինքն սպարզա, ովքեր են զոհվել, խոսվում է պարզա, ովքեր են զոհվել, պարզա, ուր էին գնում, և ներկայացվում է, որ մարդիկ չիմանալու համար ովքեր են զոհվել, ներկայացրեց, որ ինքնությունը պարզվում է։ Ժողովուրդ ջան, ընտրությանը գնում էր Ղապանի, քաղաքապետի տեղակալի հարազատները գնում էին ընտրության։ Ով Սյունիքի կողմերը չի եղել, ով Արցախ չի գնացել, պետք է իմանաք, որ այդ Սյունիքի սարերի ճանապարհներին դեպի Տաթև բան որ գնում է, այդտեղ կա Սատանու կամուրջ, դժվար անցանելի ճանապարհ ու պատահական չի, որ հենց Սատանու կամուրջից այդ ընտանիքը ընկել է փաստորեն ձոր 200-300 մետր, տեսակ արմատախիլ այր է ծառները անգամ, ու իրանք թաքցնում են, ովքեր են եղել, ժողովուրդ ջան։ Հարց է առաջանում, թե ինչի են թաքցնում։ Մի րոպե, ժողովուրդ ջան, մի վայրկյան, ստեղ ես գտնեմ, რომ մերկորը դկապանեմ։ Ուրեմն, սա ժողտի կարտոչկա է, սա դեղին քարտա բոլոր քաղաքական գործիչներին, որ արդեն իմանան իրանց հետ նա լինելու, են ինչ որ եղել է, ջան, կտրում եմ։ Սա դեղին կարտոչկա է իրանց, ժողովուրդ ջան, որ արդեն հասկանան, որ պատիժ են արդեն ստանալու են իրանք։ Ուրեմն Ղարաբաղի անվանումը Արցախին, մենք ապրում էինք Բաքվում, Բաքվի առնվազն 95% հայությունը Ղարաբաղցի են, ժողովուրդ ջան։ Տարբերակ չկա, որ ժողովուրդը իրանց հայրենիքի անունը չիմանան։ Մեր համար Ղարաբաղը Ղարաբաղ է։ Եկանք Հայաստան, почему-то Ղարաբաղը լսեցինք, որ Ղարաբաղ է։ Սա արված էր Ղարաբաղ, Ղարաբաղ, ամեն ինչը ասուտված կա։ Ամեն ինչ, ժողովուրդ ջան, գնա ձրի, հավաքի բեր տուն, պոպոկ էլ, պնդուկ էլ, մուշ էլ, ամեն ինչ Աստված ստեղծել այս աշխարհում, Ղարաբաղում կար։ Էսե արվեց ինչի համար։ Մի րոպե, գորոդա, պապա։ Էսե արվեց նրա համար, որ ես մտածեցի երևի գրական Ղարաբաղը գրվում է Ղարաբաղ, բայց սա խորամանկ ձևով արվեց նրա համար, որ իբր թե ղետառը հայերենից ռուսերեն թարգմանելուց ռուսերենը ղետառ չունի, մի րոպե, արե,
Ղետարչունի թարգմանեցին գրեցին ռուսերեն տարերով Կարաբաղ, Կարաբաղն էլ թարգմանեցին, սարքեցին Չորնի Սադ։ Լիքը խոսացել եմ դրա մասին։ Հիմա պարզվեց, որ մենք Ղապան էինք ասում։ Բաքվում մենք Ղապանի մասին ասում ենք Ղապան, մեր մենցերն ասում են Ղապան։ Պարզվեց, որ Սովետը քանդվելուց հետո Ղապանի անունը պաչիմուտը դրեցին Կապան։ Ման են գալիս հիմքը որտեղից է, Ղապանցիներն էլ չգիտեն, դրա հիմքը այդ Կապան բառը որտեղից առաջացավ, Մերկուրը դա, մի րոպե, Կապան։ Շատ հնարավոր է այդ բառը հորինեցին Ղապանից սարքեցին Կապան, կապանք բառ։ Նարեկացի բան, որ կարտում եք, այնտեղ կապանքների մասին է խոսում, որ կապում են։ Սատանու կամուրջն է տեղ, քաղաքի անունը դրել են Կապան, մեր վրեն ինչ-որ ծրագիր են երևի բան արել, իրանց ռիտուալն են արել, ծրագիր են արել, մի րոպե, գտնեմ ես դրա ռոժը Ղապանի քաղաքապետի ռոժն եմ ուզում գտնել, չեմ կարա հələ որ գտնեմ։ Ուրեմն, շատ հնարավոր է, որ ռիտուալ արեցին, այդ քաղաքի անունը դրին Կապանք, հենց այդ տեղն էլ մեր վրա գիրա մենց արվե Հայաստանի վրա, ժողովուրդ ջան, հիմա, ուրեմն դեր հլը Բաքվում, կարտում էի 15 թվի ու հայության մասին գրքեր, պատմաբանների գրքեր, գիրկա, Геноцид армян в период Османской империи с 1915 по 1923 год, այսքան հաստ գիրկա, ժողովուրդ ջան։ Ուրեմն այդտեղից եմ դեր հլը գիտեմ, որ Սյունիքը իրանց կողորտին, Թուրանի պրոյեկտի, Մետաքս ճանապարհի պրոյեկտին, Ոսկորա կողորտին չկված, որ չեն կարողանում իրանք այդ պրոյեկտը իրականացնել։ Սյունիքը երբեք թշնամու ձեռի տակ չի եղել, թշնամու ոտի տակ չի եղել, ժողովուրդ ջան։ Սյունիքը պատահական տեղ չի։ Սյունն է աշխարհի, ժողովուրդ ջան, պատահական տեղ չի։ Նժդեն հենց այդ ձորերի մեջ է, ընդամենը 500 մի րոպե բանով գտնեմ, 500 զինվորով կոտորել է 50,000-անոց թուրքերի, ազերների, մուսավաթիստների, իրականությամբ ջհուդների 11-րդ կարմիր բաննակը։ Դրա համար Նժդեին տանել չեն կարող բոլոր մեր հերոսներից, որովհետև Նժդեն կոնկրետ կռվել է ջհուդների դեմ։ Հենց են չի ասել «Я идейный враг большевизма»։ Մի րոպե գրադաначальник սենց գրեմ։ Գորոտը Կապան։ Ասնեմ կբերին, չի բերում, պաչինետը։ Լավ, դուք ինքս կմտնեք, ինտերնետ կնայեք այդ եզերի դեմքերը, ուրեմն 100 տարուց ի վեր Մետաքսի ճանապարհի պրոյեկտն են ուզում իրականացնել, Վիլիկի Տուրան պրոյեկտը դա ոչ թե մուսուլմանական պրոյեկտ է, ժողովուրդ ջան, այլ ջհուդական պրոյեկտ է, ու պատահական չէ Իսրայելի բաննակը ուզում են բերեն Սյունիքի կամուրջի վրա կայնացնեն։
Ներքին կարգով հրահանգա հայերին բիզնեսները ձեռից առնեն ու բիզնեսին չթողեն, որ իրանք զբաղվեն, մերոնք զբաղվեն բիզնեսով, մետաքսի ճանապարհի հետ կապված, այն որ մեր պապեր բոլոր պատերազմները, որ գնում են ժողովուրդ ջան, այդ ուղիղ գծի վրա է։ Չինաստան, Եվրոպա, Ամերիկա։ Այսենց այդ գծի վրա է։ Այդ բոլոր պատերազմները մեզ միլիոններով ոչնչացնում են, որ այդ ամեն ինչը իրանցով անեն, որ այդ ճանապարհը Չինաստանում աշխատաուժը եւ բնական ռեսուրսները ջհուդների ձեռի տակ է ու այնենց կոպեկներով են արել, որ այնտեղի իգնա արժեքը արտադրանքի, ինչ էլ որ արտադրում են, կոպեկներ է ժողովուրդ ջան։ Ուրեմն տնտեսությունը, միջազգային տնտեսությունն այնց են արել բոլոր պետություններում ամեն ինչ էժանը։ Եվրոպան ու Ամերիկան սաղ թանկ է։ Չնայած թոշակները, որ տալիս են այնտեղի արժեքով, դա նույն կոպեկներ թոշակն է, ինչ որ մենք ստանում ենք ստեղ Հայաստանում կամ Ռուսաստանում, չգիտեմ, բոլոր մնացած պետություններում։ Իզյումին կվչոն շատ էժան արտադրվի, մինիմալ ծախսերով, ճանապարհային ծախսն են իջեցնում մինիմալի, որ տանեն այնտեղ թանկ ու կրակ ծախեն, իրանք շատ եկամուտ ստանան, ժողովուրդ, նպատակը էս է։ Հիմա ժողովուրդին խաբում են, որ այդ կարճ ճանապարհը պետք է որ իգնա արժեքը ապրանքին իջնի, որ ձեզ էժան ավել է ապրանքը, որ դուք ուզենաք այդ ճանապարհը տեղի ունենա։ Իրականությամբ իրանք իրանց ծախսերն են մինիմալիզացնում, որ ավելի շատ եկամուտ ստանան։ Դրանից բացի այդ ճանապարհի ով որ լոգիստիկայով է զբաղված, այսինքն ով որ ունի բեռնափոխադրական կազմակերպություններ, ով որ ապրանք է բերում ծախում, բոլոր ազգերին շուկայից թռցնում են այդ ճանապարհից, որ իրանք դառնան այդ ամբողջ ճանապարհին, դեռ միջև հիմա էդի չէին անում, որ միամիտ հայերն ուզենան, ձեն չհանեն, որ այդ ճանապարհը կազմակերպվի, կառուցվի։ Ռուսն էլ ուզենա, ուկրաինցին էլ ուզենա, հասկանում եք։ Հիմա երբ որ արդեն եկել են հասցրել են նրան, որ Սյունիքի կամուրջը պիտի արդեն իրանց արևին կարողանան բացեն, արդեն նախորոք սկսել են բոլոր ազգերին այդ ճանապարհի վրից թռցնել, որ իրանք դառնան սեփականատեր ամբողջությամբ իրանք իրանց հսկողության տակ պայեն այդ ճանապարհը, երկրորդը, որ այլ ազգերի ներկայացուցիչները չհարուստանան, չհզորանան, հանգարց չորոշեն ճանապարհը իրանցով անել, ժողովուրդ ջան։ Սա ընդունեք որպես ասունշան, քաղաքապետի նկարը դուք մտեք, այսենց բուլդոգ, այսենց, տապակ հայացքով, իհարկե եթե իրանք այսքան 100 տարուց ի վեր ներդրվում են բոլոր ազգերի մեջ ու նամանավանդ հայերիս մեջ, ուրեմն եթե իրանք ներդրվել են, առաջնահերթին Սյունիքում են ներդրվել։ Դուք տեսել եք Փարամազյանին իբր թե բռնեցին, այնտեղ ինչա դրա ազգանուն են, որ Սյունիքի մարզպետը, դրան սաղին իբր թե բռնեցին, որ իբր թե իրանք չեն կարողանում դրա համար հարց լուծեն, հետո տեսել եք Փարամազյանը կզած, ոնց է էրատոյին ժպիտը դեմքին, մենց վարտերի բուկետ է նվիրում։ Դուք տեսել եք մարդը բռնի քծի իբր թե պատվալ, հետո ելնի կնկան ծաղիկներ նվիրի, իհարկե ոչ։ ԿԳԲ-ի պատվալներից բնիկ ժողովուրդը ժիվոյ դուրս չի ելնում։ Ոչ ԿԳԲ-ի պատվալներն են եղել, ժողովուրդ ջան, ոչ բռնած են եղել իրանք։ Իրանք սաղ այդ ընթացքում մասոնական ինչ-որ կղզիներում կայֆերի մեջ են եղել, հասկացաք։ Հիմա
բոլոր ղեկավարությունը ոչ թե միայն Հայաստանի, այլ բոլոր մարզերի ղեկավարությունները նամանավան Սյունիքում հայախոս թուրքեր են, ջհուդներ են։ Իհարկե, դուք իմացեք ջհուդի մետոդիկան, տակտիկան։ Պետը բերում է իրան ծանոթ տեղակալին, որ ինքը իրան երախտապարտ լինելով իրան վնաս չի տալիս։ Այդ մեր մասին են խոսում, որ հայերը բոլոր իրար ոտի տակ փորում են, խապում են, հայախոս ջհուդներն են հայերի գլխին սարկում են, թռցնում են, իրանք նստեն հայի տեղը զախվատ անեն։ Հիմա իրանց պալիցիկա, պետը բերում է իրան ծանոթ, իրան բարեկամ տեղակալին, որովհետև գիտի, որ տեղակալ ամեն ինչ կանի, որ ինքը աճի, իմանալով, որ եթե ինքը աճում է, ինքը իրան մեջ կտանում է հետը, հասկացաք, այնենց որ իմացեք, եթե ընտրվում է մի ղեկավար, բոլորս էլ արդեն գիտենք, որ բոլոր մարզերի, բաների, ամեն ինչի ղեկավարները ջհուդներ են, ուրեմն տեղակալներն էլ կամ իրանց բարեկամն են, կամ իրանց ծանոթ շրջապատ ջհուդներն են, ուրեմն իմացեք, որ Նիկոլի ոչ թե վերընտրելու, այլ երրորդ ռաունդ նստեցնելու նշանը Աստվածը տվեց, իրան ժոլտի կարտոչկեն ցույց տվեց, որ արդեն իրան ժամանակն է ոչնչանալու, ժողովուրդ ջան, իմացեք դա, դրա համար, գիտեն, որ սյունեցիներ են բոլորը, բայց իբր թե չգիտեն ով է, դրա համար փորձում էր խապել, որ պարզվում է իգնությունը, հասկացաք, ինչի անուն ազգանունները չտրվեց, որ չիմանանք, ինչա տեղի ունեցել ժողովուրդ ջան, իմացեք, համբերություն հավաքվեք, անտարբեր մի մնացեք, պատրաստվեք, որ օրը, ինչ ձև, Աստվածը մեզ կհանի ոտի սրանց ջարդելու, դա անպայման տեղի կունենա, ու իմացեք, որ ձեզ նշան տվեց, Աստվածը, որ ժողովուրդ չկասկածեք մեր Աստծու զորությանը, չկասկածեք անգամ, որ Նժդեի ասած խոսքը, «Օ իմ սուրբ հայ ժողովուրդ, քո ամենադժվար պահին ես անգամ աներևույթաբար գկամ քո փրկության»։ Իմացեք, որ մենք վերևում ունենք անմեղ նահատակների, հոգիների, մենց բաննակը ժողովուրդ ջան, Նժդեն հենց այնեն չի ասել, որ աներևույթաբար իրան հոգին մեր բոլոր նահատակների, սուրբ նահատակների հոգիները կան, մենք որ մեռնում ենք, ասում ենք հոգին տվեց Աստծուն, մենք կանք ժողովուրդ ջան, լավատես եղեք, հիմա պրոպագանդեն միացել, որ ձայները գողացել են, այ սենց նախալան, այ սենց է, այ հայերը սենց են, Նիկոլին նորից վերընտրեցին, սաղ ասել եմ ժողովուրդ ջան, այնենց որ թող ջհուդները չպատկերացնեն, որ իրանց պրոպագանդան սենց հալած յուղի նման հայերը ուտում են, եղավ հայեր ջան, մենք ոչ 18 թվին բերել ենք, ոչ Արցախը մենք հանձնել ենք, ոչ մենք մեր հայերին զոյաբերել ենք լավ ապրելու համար, ոչ մենք մեր Արցախը հայաթափ ենք արել, ժողովուրդ ջան, ոչ մենք Նիկոլ վերընտրել ենք, ոչ էլ հիմա ենք, այսենց զղտգվողին նստծրել հայի գայի վրա, հասկացաք ժողովուրդ ջան, այնենց որ սա ձեզ նշան լինի, աղոտեք, մերս միշտ ասում էր աղջիկս գիծի, Աստված նոր 7 դուր կփագը, մեկն անպայման կբանա, այնենց որ աղոտեք, վստահ եղեք, որ մենք կհաղթենք, ասու
հաղթանակի վրա ոչ մեկը հայեր ջան չկասկածեք։ Եղավ հայեր ջան, դրա համար թաքցնում են։ Գիտեն ինչա տեղի ունեցել։ Կապանքները բացվեցին հայ ազգի վրից։ Աստված իրանց պատիժ տվեց ու ցույց տվեց ինչա լինելու ամեն հայ ազգի թշնամու հետ, որ անաղուհաց քրտուշները մեր պապերն հենց են չեն ասել։ Եկել են, ապրում են այս հողի վրա, ուտում են քո եղածը, հացը ջուրդ խմում են, ուտում են, մեջքիցը դել խփում են, արյունդ խմում են, չեն կշտանում, այսենց են սրվում, այսենց չեն կշտանում, այսենց պատահական բարեր չէր, ասում էր էսի արունա չէ, դուք տեսաք ինչ քոկահան արե, այսենց քոկահան լինելու են սուրբ հայոց հողի վրից բոլոր հայ ազգի թշնամիները ու իմացեք սրանց գերեզմանները ոնց իրանք հայերի գերեզմանները Վրաստանում էլ ջհուդների արածնա մենակ 90,000 գերեզման տելևիզի մեջ ջհուդները վրացիք չեն չխառնեք ժողովուրդ ջան ջհուդները միայն 90,000 հայոց գերեզմանները քանդվել է տելևիզում դե պատկերացրեք որ տելևիզը հայերի քաղաքն է եղել ժողովուրդ ջան հիմա մեզ փորձում են վրացիների հետ պրոպագանդային չտրվեք ժողովուրդ ջան այնենց որ ինչքան հայի գերեզմաններ են քանդել սկսած Բաքվի դոմ պրավիցիլստվեն կառուցվածը աբլիցովկեն արվածը հայերի Շուշիի Բաքվի ջարտերից հետո ինչքան հայկական գերեզմաններ ա եղել այդ մրամրները սախանել են աբրաբոտկեն արել են դոմ պրավիցիլստվեն հայոց մեռելների գերեզմանների վրի աբլիցովիչնի պլիտեկն են ժողովուրդ ջան հասկացաք ինչա տեղի ունեցել սրանց մեռել էլ չթողենք մեր սուրբ հողի մեջ ամեն միթիս հողը պիտի մաքրվի եղավ հայեր ջան արխային իմացեք որ մենք կհաղթենք սա ոչ թե հայ ազգի ընտրություններն են հանգար չտրվեք այդ պրոպագանդային չտրվեք սա այնա ինչ որ մենք զգուշացնում ենք քնած չենք հիմար չենք իրանցից շուտ մինչև իրանք ծրագրավորում են մենք արդեն ասում ենք ինչ են ուզում անել այնենց որ հայ ազգը քնած չի ինձ ասում են որտեղից գիտես ինչ գիտես այսքան բան գիտես ասել եմ ու ասում եմ թուրք, քուրդ, ազեր, ջհուդներ, ուզում եք հայերեն խոսացեք, ուզում եք հայերեն գրեք կարդացեք, ձևավորվել է համաշխարհային, համահայկական, հայ ազգի անվտանգությունը պաշտպանող միություն, նա ինչ որ հոգով է ստեղծված, դուք քանդել չեք կարողանա, եղավ? Ձեր ես ԱԾ, ԿԳԲ, ՖՍԲ, ՄԻԳ-6, չգիտեմ ինչ զայրումար 7 ու 8, 10, սախ Մոսադի ֆիլիալներ այս է։ 2000 տարի գլուխից պատին եք տալիս, ելակ 2 ոդի աբիզյաններ, բայց մարդ չդարակ։ Գլուխից տվիք պատին, աբալոչկեք փոխեցիք, հայից երեխա ունենալով, ռուսից, ուկրաինցից, չգիտեմ, բոլոր ազգերից երեխա ունենալով, աբալոչկեք փոխեցիք մտակ, բայց сущность осталась та же грязь, мразь и гадость։ Եղավ ժողովուրդ ջան, կեղդերից աշխարհը մաքրելու ենք, բարին Աստծուց, Աստված մեր հետ։